Հանրայինի եթերում եղանակի ժամն է, ես Գագիկ Սուրենյանն եմ, բարև ձեզ։ Արևադարձային տաք օդի ալիքի ակտիվացման պայմանավորված առաջիկա 3 օրերին հանրապետության մի շարք շրջաններում ցերեկային ժամերին սպասվող առավելագույն ջերմաստիճանները կգերազանցեն երբևիցե դիտված պատմական առավելագույն արժեքները։ Նոյեմբերի 22-ին հանրապետության տարածքում կշարունակեն գործել Իրաքի շրջաններից ներթափանցած արևադարձային տաք օդային հոսանքները, որոնք մինչև ամսվա վերջին օրերը կմնան տարածաշրջանում։ Արբանյակային լուսանկարը ցույց է տալիս, որ Հայաստանում կրկին անպամացության կուտակումներ չեն նկատվում։ Այսպիսով, այսօր գիշերը և վաղը ցերեկային ժամերին երկրի ողջ տարածքում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը Լոռիում, Տավուշում և Սյունիքում կբարձրանա ևս 1-ից 2 աստիճանով, իսկ մյուս շրջաններում այն էապես չի փոխվի։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն կգրանցվի Հայաստանի մարզերում։ Շիրակում գիշերը կդիտվի 4-ից 9 աստիճան ցուրտ, ցերեկը 10-ից 14 աստիճան տաքություն։ Կոտայքի լեռնային գոտիներում այս գիշեր սպասվում է 4-ից 7 աստիճան ցուրտ, ցերեկը 11-ից 14 աստիճան տաքություն, նախալեռնային հատվածներում գիշերը 0-ից 3, ցերեկը 12-ից 15 աստիճան տաք է։ Գեղարքունիքում գիշերը սպասվում է 4-ից 8 աստիճան ցուրտ, ցերեկը 13-ից 16 աստիճան տաքություն։ Լոռիում գիշերը կգրանցվի 0-ից 5 աստիճան ցուրտ, ցերեկը 19-ից 22 աստիճան տաքություն։ Տավուշի նախալեռնային հատվածներում գիշերը 1-ից 4, ցերեկը 20-ից 23, Տավուշի ցածրադիր գոտում գիշերը 5-ից 9, ցերեկը 21-ից 24 աստիճան տաքություն է։ Արագածոտնի լեռնային գոտիներում այս գիշեր պետք է սպասել 4-ից 8 աստիճան ցուրտ, ցերեկը 11-ից 14 աստիճան տաք է։ Նախալեռնային հատվածներում գիշերը 0-ից 3, ցերեկը 11-ից 15 աստիճան տաքություն է։ Արարատյան դաշտի առանձին հատվածներում լուսադեմին սպասվում է կարճատև մառախուղ, իսկ օրվա ընթացքում կգերակշռի չոր արևառատ տաք եղանակ։ Արարատի նախալեռնային հատվածներում գիշերը սպասվում է 0-ից 4, ցերեկը 13-ից 16, Արարատի ցածրադիր գոտում գիշերը 0-ից 3 աստիճան ցուրտ է, ցերեկը 15-ից 17 աստիճան տաք է, և Արմավիրում գիշերը 0-ից 4 աստիճան ցուրտ է, ցերեկը 15-ից 17 աստիճան տաքություն է։ Վայոց ձորի լեռնային գոտիներում այս գիշեր սպասվում է 0-ից 4 աստիճան ցուրտ, ցերեկը 12-ից 15 աստիճան տաքություն է։ Նախալեռնային հատվածներում գիշերը 0-ից 2 աստիճան ցուրտ է, ցերեկը 15-ից 17 աստիճան տաք է։ Սյունիքի լեռնային գոտիներում այս գիշեր պետք է սպասել 0-ից 4 աստիճան ցուրտ, ցերեկը 12-ից 16 աստիճան տաք է։ Նախալեռնային գոտում գիշերը 3 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն է, ցերեկը 17-ից 20 աստիճան տաք է, իսկ հովիտներում գիշերը 5-ից 9, ցերեկը 20-ից 24 աստիճան տաքություն է։ Երևանում սպասվում է առանց տեղումների օր, այս գիշեր մայրաքաղաքում կգրանցվի 1-ից 3, ցերեկը 14-ից 16 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում, ցտեսություն։